Երևանի Չեխովի անվան դպրոցի ուսուցիչներն ու աշակերտներն այսօր դասադուլ են արել քաղաքապետարանի որոշման դեմ, որով տնորենի պարտականությունները դրվել են Դիաննա Մինասյանի վրա։ Նախորդ տարվա դեկտեմբերից այս պաշտոնը զբաղեցնող Տաթևիկ Մելքոնյանը առավոտյան էր քաղաքապետարանից զանգ ստացել ու տեղեկացել փոփոխության մասին։ Դասադուլանող ուսուցիչներն, աշակերտներն ու ծնողները բողոքի ակցիայով գնացին քաղաքապետարան, ինչ հիմնավորմամբ է նոր տնորենի ընտրությունից երկու շաբաթ առաջ ժամանակավոր պաշտոնակատարի փոփոխություն Ցունարվում հարցին փոխքաղաքապետ Լևոն Հովանիսյանը կարճ պատասխանեց, այդպես են նպատակահարման համարել։ Ես ուղակի խնդրանքս է Չեխովական համայնքին։ Նոր տնորենի ընտրություններն անցկացվելու են ապրիլի 14-ին, մինչ այդ ընտրության մեկ փորձ արդեն եղել էր մարտին, թեկնածուներից ոչ մեկը անհրաժեշտ ձայներ չէր հավաքել։ Բանն այն է, որ ընտրող խորհրդի 9 անդամներից 2-ը մանկավարժ են, 2-ը ծնող, 4-ը քաղաքապետարանի ներկայացուցիչ, եւս 1 ներկայացուցիչ ունի կրթության նախարարությունը։ Ընտրվելու համար անհրաժեշտ է 6 ձայն, բայց 5 ձայն ստացած Մելքոնյանին քաղաքապետարանի ներկայացուցիչ և ոչ մեկը կողմ չի քվյարկել։ Ընտրությունն էլ տապալվել է։ Ինչու քաղաքապետարանը շարունակում է պնդել դպրոցում երբեք չաշխատած Դիաննա Մինասյանի թեկնածությունը, դեմ գնալով ուսուցիչների, ծնողների ու նախարարության կամքին։ Սա այս օրերին ամենաշատ քննարկվող հարցերից է։ Դպրոցում ևս կարդացել են մամուլի հրապարակումները, թե նոր տնորենին հովանավորում է նախկին փոխվարչապետ Տիգրան Ավինյանը, ում իշխող ուժը հաջորդ ընտրություններում առաջադրելու է Երևանի քաղաքապետի թեկնածու։ Չեմ սիրում, որ քաղաքականացնում են։ Այո, համարում եմ, որ այս պահին, եթե կա նմանատիպ դիրքորոշում, դպրոցն էլ անցավ քաղաքականացնելու և քաղաքականացվում է ամեն բան։ Փոխքաղաքապետը համաձայնեց ընդունել նախկին տնորենին, մի քանի ծնողների ու ուսուցիչների։ Մի քանի ժամ տևած հանդիպումը արդյունք չի տվել, փոխանցեցին ծնողները։ Եթե քաղաքապետարանը նորից ցույց տվեց, որ ուղղորդում է, մենք արդեն կանենք մեր հետագա քայլերը։ Ինչ տպավորություն է, ոնց որ ոչ մեկ չգիտի ու միայն ես եմ դրա մասին խոսում, բոլորը գիտեն։ Այսինքն Տիգրան Ավինյանի հետ կապը։ Դուք էլ գիտեք, այո։ Իմիջայլոց ասեց, որ այդպիսի բան ինքդ նման տեղեկություն չունի, խնդրեցի, որ ճշտի։ Այսօր նշանակված Մինասյանում այդպես էլ հանդիպել չհաջողվեց, կշարունակի պաշտոնավարել մինչև նոր տնորենի ընտրությունը։ Արդեն նախկին տնորեն Մելքոնյանն էլ պարզաբանեց. քաղաքապետարանում կարծում են, որ իր մասնակցությունը մրցույթին փակուղի է ստեղծում։ Իր հետագա անելիքների մասին ասաց կխոսի ավելի ուշ։ Չկա հիմնավորում, մարդիկ մտածում են երևի ուղղորդում ունի մանկավարժական և տնողական համայնքը, դրա համար ընտրում են ինձ։ Անսպասելի, չգիտեմ, չկա դրա բացատրությունը։ Անտեղ են ուղղորդվում, ոչ դե ստեղ։ Ես աշխատում եմ առատվա ժամը 8-ից մինչև երեկոյան ժամը 6:30 ու աշխատում եմ կրթության որակի բարձրացման ուղղությամ ոչ թե քաղաքականությամ։ Երևի այդ ինչ քաղաքականացված լինելն է։ Ծնողներն ու ուսուցիչները պնդում են, իրենք չեն վստահում առաջիկա ընտրությունների օբյեկտիվությանը, մտահոգված են, որ քաղաքապետարանը առաջնորդվում է այլ շահերով, ոչ թե դպրոցի, իսկ քաղաքապետարանի առաջարկած թեկնածուին հանդիպել են, լսել ու չեն տպավորվել։ Մանկավարժական խորհրդից, ինչպես նաև ծնողներից Մինասյանը ոչ մի կողմ ձայն չի ստացել։ Եթե նրանք ուզում են հավասար պայմաններ ստեղծել, ուրեմն թող այդ դեպքում ոչ նա լինի, ոչ նա թող լինի որևէ 1/3 անձ։ Ինչի համար պետք է բերեն այն մարդուն, որը չի ճանաչում, չգիտի դպրոցը, տարվա վերջում, երբ որ ավարտական քննություններ են սպասում, ինչի համար պետք է այսպիսի ալեկոծում լինի դպրոցում։ Որպես ծնող չեմ պատրաստվում երեխայիս ուղարկել դպրոց, եթե մեր պաշտոնակատարը կփոխվի։ Ես չեմ տեսել, ինձ համար ես իրեն չեմ տեսնում այդ դպրոցի տնորեն։ Հանդիպման ընթացքում քաղաքապետարան եկան նաև մի գրասենյակից, լսեցին ծնողներին ու ուսուցիչներին և հայտարարեցին, որ հարցն իրենց ուշադրության կենտրոնում կլինի։ Մինչև ապրիլի 14-ի վերջնական ընտրությունը երկու շաբթի կանցկացվի ընտրություն ուսումնական խորհրդում։